Da, el necaro. Pase. Ina necarat. Nu e testa necaro. Pase. Necarados. A, si zui. Si, ce țin. Oi, hazai. Nu ești cam acolo. Hoi, ce. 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 Te pirmă. Pase, ești vezi și pirmă. Ha. Ha, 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 bine demistic ați. Hunt, aci. Ha, ha, bine duidans, bine duidans. Bine torcere. Ha, ha. Că s-a tătă pe iubi toșca în știa. Torcere, nu? Ha. Te stăvel ca pe de. Ești ca amelium când se stă în stat. Ce, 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 ce? Te s-a hivă nere. O, șcană în șot. Mă, mancă. Ես կյամու Մարտին։ Սիրելի հետևորդներ, ինչպես եմ խոստացել էի, ես այսօր հրապարակում եմ մի հատված մեր հատուկ ջոկատայինների, ավելի ճիշտ կլինի ասել արդեն նախկին հատուկ ջոկատայինների կողմից կատարված օթային նկարահանումներից։ Այս նկարահանումները կատարվել են 2020 թվականի հոկտեմբերի 27-ի գիշերը ժամը 2-ի մոտակայքում։ Եվ ինչպես առաջին հատվածում տեսանյութի տեսակ, հենց դա այն, այսպես ասած, լայվ հատվածն էր, որտեղ դուք տեսաք այն սարքի ինչով, որ աշխատում էին մեր հատուկ ջոկատայինները, եւ եթե հիմա դուք ընդամենը տեսնում եք պատկերը, որպեսի պատկերացում կազմեք այդ սարքի վրա, դուք տեսաք, որ այնտեղ երևում են եւ կոորդինատները, եւ ամեն ինչ, այսինքն հատուկ ջոկատայինները, որոնք հատուկ հրահանգ էին ստացել գնալ եւ հայտնաբերել, որ թե արդյոք դեպի Շուշի շարժող որևէ ուրեմն հակառակորդի ուժեր կան թե չկան, նրանք ոչ միայն կարողացան հաջողությամբ հայտնաբերել բոլոր երեք խմբերին, որոնք այս կադրերում կտեսնեք միավորվում են, դառնում են մեկ խումբ եւ շարժվում են հանգիստ, անխոչնդոտ շարժվում են դեպի Շուշի։ Այս ընթացքում մեր հատուկ ջոկատայինները անընդհատ պարբերաբար հայտնում էին նրանց կոորդինատները, հույս ունենալով, որ այս խումբը կոչնչացվի այս ճանապարհին, դուք կտեսնեք, թե քանի ինչքան երկար ժամանակ նրանք հանգիստ, առանց ստագնապի, նստելով, հանգստանալով շարժվում են առաջ, նորից նստում են, եւ երկար ժամանակ նրանց հետևում են մեր հետախույզները, եւ այդ ամբողջ ընթացքում հայտնում նրանց կոորդինատները, որպեսզի մեր հրետանին մի համազարգով ոչնչացնի այս ամբողջ խումբը, ինչը կարող էր բեկում մտցնել պատերազմում, եւ ցավոք սրտի այդ համազարգը այդպես էլ տեղի չի ունենում։ Ահա քարտեզի վրա նշված է այն հատվածը Ավետարանոց գյուղի մոտ, նախկինում Չանախչի, որտեղ որ տղաները հայտնաբերել են ուրեմն հատուկ ջոկատայիններին Ադրբեջանի, ասեմ ձեզ, որ դա Նախիջևանի համազորային բանակի հատուկ նշանակության զորքերն են, որոնք էլ եղել են Շուշի ուղությամբ գրոհող թշնամու զորքերի առաջապահ ստորաբաժանումները։ Ահա տեսնում եք, որ նա ընդամենը 9 կիլոմետր հեռավորության վրա է Շուշի քաղաքից, եւ նրանց ճանապարհին Սղնաղ գյուղն է, որտեղ էլ որ նրանք հասնում են հաջորդ առավոտյան, այսինքն ոչ թե հաջորդ, նույն առավոտյան նրանք հասնում են Սղնաղ գյուղ, որտեղ որ մեր որոշ ջոկատներ նրանց հետ մարտի են բռնվում, եւ իհարկե այնտեղ պատրաստված չեն լինում տղաները, որ հատուկ ջոկատայինները այդպես միամիտ կարող են հայտնվել, մանամանդ որ ինֆորմացիա կար մինչ այդ, որ այդ ձորակները, այդ անտառները, այսպես ասած, սանրվել են եւ հայտնել էին, որ այնտեղ թշնամու զորքերը փախուստի են դիմել այդ հատվածներից։ Իրականության հետ դա չէր համապատասխանում։ Իրականում այս տեսնում եք հատուկ ջոկատայինների խումբը Նախիջևանի, հանգիստ, անխռով, քայլելով, հանգստանալով շարժվում են դեպի ուրեմն Շուշի ուղությամբ, եւ ինչպես ասեցի, առավոտյան շուտ նրանք մարտի են բռնվում Սղնախում տեղակայված մեր մի քանի ուրեմն ջոկատների հետ, որոնք էլ ստիպված են լինում հետագայում անհավասար մարտի պայմաններում նահանջել։ Այնինչ կարելի էր միջև հասնելը մեր ջոկատների հետ արճակատվելը, այս ուրեմն ամբողջ ջոկատը ճանապարհին ուղակի հրետանով, հրետանիով ոչնչացնել։
տեսանյութի այս 13 րոպեանոց հատվածում ուշադրություն դարձեք այս պահին ջերմատեսիլ սարքը ցույց է տալիս որպես սև գույնով է ցույց տալիս բոլոր այն ուրեմն ջոկատայիններին, ադրբեջանի հատուկ ջոկատայիններին, տեսնում եք, որ մի շարքը գտնում է ահա ձախ հատվածում, մի շարքը նստելով, շատ հանգիստ, շատ այսպես ասած ինքնավստահ, մտնում են անտառը և շարժվում են, հիմա աչի վրա արդեն որոշ ժամանակ հետո կտեսնենք նաև մեր գյուղերը, և նրանք առանց որևէ մի խոչընդոտի հանգիստ այսպես շարքով, և պատկերացեք, այ հիմա տեսեք դուք ձեր էկրանին ինչպես որ տեսնում եք, նույն պահին տեսնում են մեր հատուկ ջոկատայինները, և հենց այս պահին հայտնում են նրանց կոորդինատները, թե որտեղ են գտնվում, և ձախի վրա այն գիծը տեսնում եք սև, և այս մեջտեղում էկրանի տեսնում եք այդ ուրեմն շարանը զինվորների, որը շատ դանդաղ, շատ հանգիստ, անվրդով շարժում են առաջ անտառի մեջով, դուրս են գալուս հիմա այն դուրս են գալու հետո այն բացատային հատվածը, անցնելու են այդ այգիների մեջով և հայտնվելու են արդեն Սնախ գյուղում, որտեղ և մարտի են բռնվելու մեր ուրեմն ջոկատների հետ։ Այս պահին տեսեք ինչքան հանգիստ նրանք առանց ուրեմն մտածելու իրենց գործողություններն են անում, շարքով նստած են մի հատվածում, մյուս հատվածում նույնպես նստելով, հանգստանալով և շատ դանդաղ, շատ անվրդով շարժում են առաջ։ Հենց այստեղ է խնդիրը, թե ինչու այս պահերին, տեսեք ինչքան ժամանակ հնարավորություն են ունեցել մեր հրետանին աշխատացնել, մանավանդ որ մեր հատուկ ջոկատայինները անընդհատ, պարբերաբար, նրանց ամբողջ շարժը նկարահանում են և հայտնում են ուրեմն նրանց կոորդինատները սանտիմետրերի ճշտությամբ, քանի որ իրենց ունեցած սարքը, որով որ նկարահանումները կատարվում է, տալիս է այդ հնարավորությունը ճիշտ, կոնկրետ նրանց կոորդինատները հայտնել, որը և մեր հրետանին կարող էր հանգիստ օգտագործել և թույլ չտալ, որ այս մարդասպան ուրեմն ազերիները գային հասնեին և գրավեին ոչ միայն Սղնախը, այլ հետո այնտեղից հետո նրանք շարժվում են արդեն դեպի Քարինտակ։ Իմիջայլոց Սղնախում այս ուժերի հետ մարտնչել են նաև մեր ոստիկանության ուժերը և անհավասար մարդ, երկար մարդ վարելուց հետո միայն թողել են իրենց դիրքերը, տալով զոհեր, տալով վիրավորներ և այստեղից նրանք շարժում են ինչպես ասեցի Սղնախ, Սղնախից ամսի 28-29 հոկտեմբերի արդեն այդ նույն ուժերը գնացել են դեպի Քարինտակ։ Այդ ուժերի մի մասը հարավ արևմուտքից շրջանցել են Քարինտակը և դուրս եկել փոքր Զարուսլու կամ Նաբիլյար կոչվող տեղամասով Շուշի Բերձոր ճանապարհի և դեպի Իսայի աղբյուրը, դեպի այդ հատվածն են գնացել։ Հենց նույն այս ուժերն էլ այդտեղ ուրեմն իրենց գործողությունները վերջացնելուց հետո շարժվել են արդեն դեպի Շուշի։ Ճիշտ ասած, մասնագետները ավելի լավ կհասկանան և ես պատրաստում եմ շատ ավելի մանրամասն, ուրեմն արդեն մասնագետների հետ քննարկել այս հարցը, ուղղակի որ խոսք է տվել, որ ձեզ տեսնում եք չէ շարանը, այ հիմա որ դուք նայում եք, տեսնում եք այդ շարանը, ես հիմա կփորձեմ մոտեցնել և ավելի մոտիկից կտեսնեք ադրբեջանցի հատուկ ջոկատայիններին, որոնք այսպես ասած իրենց զգում են ինչպես իրենց տանը, շատ հանգիստ անվրդով նրանք հանգիստ շարժվում են առաջ, առանց մտածելու, որ նրանց որևէ վտանգ է սպառնում։ Ինչ է ուզում ես ասել, հա, այս տեսանյութը որպես մասնագետի հետ կարելի ավելի մանրամասը վերլուծել, ես ուղղակի որ խոսք էի տվել ձեզ այն ցույց եմ տալու, ահա ես ցույց տվեցի այս հատվածը, այս 13 րոպեանոց հատվածում, նույնիսկ այնքան դանդաղ են շարժում, որ կարելի է մտածել, թե շարքը չի շարժում, այդքան ժողովրդական լեզվով ասած արխային են ադրբեջանցիները, ես չգիտեմ ինչն է նրանց տալիս այդ վստահությունը, որ նրանց վրա երկար ժամանակ, մանավանդ որ հենց հիմա տեսնում եք, օդում կախված է մեր անօթաչու սարքը, չգիտեմ նա լսվում է նրա ձայնը, թե չի լսվում, բայց հավանաբար նրանք մտածում
պետք է որ կասկածեին, որ մենք էլ ունենք անօթաչու սարքեր եւ կարող են հայտնաբերվել, թե ինչն է նրանց տալիս այդ վստահությունը, որ նրանք, տեսեք, այս շարքը հիմա այստեղ տղաները փորձում են հավելյալ ինչ որ ջոկատներ հայտնաբերել, ահա հետ ենք, այ տեսնում եք մեջտեղին էկրանում հիմա ձախ մասում այն ադրբեջանցիների այդ ջոկատի մի հատվածը, որ նստած սպասում է միջև այս հատվածը անտառը կանցնի, հիմա նրանք հանգստանում են, այսպես ասած. Ես փորձեմ հիմա մոտեցնել, որպեսզի ավելի մոտիկից երևա ադրբեջանցիների այդ ջոկատը. Սարքը, որը որ նկարանում են մեր հատուկ ջոկատայինները, ունի տարբեր հնարավորություններ, այստեղ դուք տեսնեք, որ գունային փոփոխություններով նույնպես, որպեսի հստակ երևա, թե շարքը անտառի մեջ որ ուղղությամբ է շարժվում, չնայած անզեն աչքով էլ երևում է նրանց ուղղությունը, հա, մենք տեսնում ենք, որ դեռ մի հատված է նրանց նստած, այս պահին վերին աջ հատվածում տեսնում ենք շարքով նստած դեռևս հանգստանում են. Բոլոր այս երեք խմբերը, ուրեմն, միավորվելով հասնում են միջև սղնախ, ինչպես ես ասեցի, սղնախից հետո, երբ որ արդեն մեր այնտեղ մի քանի ջոկատները նրանց հետ չեն կարողանում դիմակայել, գիտեք ինչու՞ է հարցը, որ չպետք է թողնվել, որպեսզի հատուկ ջոկատայինները Նախիջևանից եկած գային հասնեն և արճակատվեին մեր մի քանի փոքրիկ ջոկատների հետ. Այս հարցը, ինչպես 2016-ին ես արդեն մի անգամ խոսել եմ այդ մասին, նմանատիպ ուրեմն օպերացիային պատրաստել ադրբեջանցիները ակնայի շրջանում. Երբ որ նրանք հյուսիսից և հարավից Թալիշի և Ջրականի հատվածում, հիշում եք, նրանք փորձել են ներխուժել մեր սահմանները, նույնը արեցին այս անգամ, բայց նախորդ անգամ նրանց հիմնական հարվածի, ուրեմն, կենտրոնը պետք է լիներ ակնա, նախկինում աղդամը, որ կոչվում էր, եւ նրանք իրենց ուժերը այսպես, որ ինչպես այս տեսանյութում է երևում, կենտրոնացնում էին ակնայի դիմաց, որպեսզի հարձակվեն. Եվ իբարս մեր հմուտ պատերազմ անցած գեներալների, որոնք արդեն նույն այս հատուկ ջոկատայինները այն ժամանակ նույնպես հայտնաբերել էին, ուրեմն, ադրբեջանցիների կուտակումները, եւ ինչ արեցին մեր բանցալի գեներալները 2016 թվականին, նրանք ուղակի սպասեցին, թողեցին, որպեսի այդ ջոկատները հավաքվեն եւ նույնպես շարժվեն դեպի ակնա, արդեն խում դառած, եւ երբ որ նրանք հավաքվեցին, ուղակի միասնական համազարգով տարբեր, ուրեմն, մեր հատվածներից նույն ուղությամբ, նույն, այսպես ասած, հետախուզների տված տվյալների վրա ջախջախեցին այդ զորախումբը, եւ ինչ արեց Ալիևը, տեսնելով, որ իր հիմնական ուժերը ջախջախվեցին, նա ուրեմն զանգեց Մոսկվա եւ խնդրեց այսպես կոչված հրադադարը. Նույնը կարելի էր այստեղ անել, որտեղ այս հատուկ ջոկատայինները Նախիջևանից հենց այնպես չէին բերել, հենց նրանց վրա էր, ուրեմն, դրված Շուշի մտնելու եւ Շուշին, այսպես ասած, գրավելու հիմնական խնդիրը, եւ նրանք են հիմնական հարվածող ուժը լինելու Շուշիում, եւ նրանց ոչ մի դեպքում չէր կարելի թույլ տալ, որպեսզի մոտենան Շուշիի մատույցներին, որպեսզի մտնեն քարին տակ, որպեսզի գնան հասնեն Իսայի աղբյուրը, որպեսզի սղնախը գրավեն եւ այլն. Այսինքն այստեղ արդեն, երբ որ մանավանդ ունեք կոորդինատները եւ մանավանդ մեր հրետանին վերջնականապես ոչնչացված չէր հոկտեմբերի 27-ին և 28-ին, հիշում եք, դրանից հետո դերևոր կան ժամանակ մենք կռիվ ենք մղել, եւ մանավանդ մենք գիտեինք, որ հիմնական կուտակումները այս ուղությամբ են, եւ նպատակը գիտեինք, որ Ալիևը մտադրված է նոյեմբերի 9-ին մտնել, հասած լինել եւ Շուշի եւ բարձրացնել իրենց դրոշը, ինչը նա չէր էլ թաքցնում, պետք էր այս ջոկատը ուղղակի ջախջախել ճանապարհին, եւ հարցերին պատասխանը պետք տրվի, մասնագիտորեն ես չեմ ուզում իրավական դաշտ մտնել, արդեն դրա համար թող գործեն իրավամանները, թող գործեն մասնագետները, զինվորականները եւ այլն,
Եվ բացատրություն տրվի, թե այսքան երկար, տեսնում եք, հա, ինչքան ժամանակա, սա ընդամենը տեսագրության մի հատվածն է, քանի որ ինքը մասնագիտական տեսագրություն է, ես ձեզ չեմ ձանձրացնի ավելի շատ հատվածներ, ես այս հատվածները ունեմ իմ մոտ, սա էլ տեղադրում եմ, եւ այս ընթացքում հանգիստ կարելի է ջախջախել այդ շարասյունը, եւ ինչու՞ չէ, հնարավոր է, որ տեսնելը, որ իր այդ հատուկ ջոկատայինները ջախջախնվեցին վերջնականապես, ինչպես 2016 թվականին ակնայի մատույցներում, հնարավոր է, որ բեկում մտներ պատերազմական գործողությունների մեջ։ Այս հարցերի պատասխանն եմ ես ակնկալում ստանալ հետագայում մասնագիտական ուրեմն և փորձաքննությունից և մասնագիտական վերլուծությունից և դատաիրավական դաշտում, և ոչ միայն ես, այլ բոլոր այն հայերը, ովքեր ում հետաքրում է, թե ինչպես եղավ, որ Շուշին հանձնվեց, այսպես եղավ, որ Շուշին հանձնվեց, ինչպես կարելի է ուրեմն անտեսել այս մեր հատուկ ջոկատայինների կատարած այս հրաշալի աշխատանքը, որ կարողացել են ժամանակին դեռևս Շուշիի մատույցներից 9 կիլոմետրի վրա հայտնաբերել ամբողջ այն զորախումբը, որ պատրաստվում է հարձակվել Շուշիի վրա, և չօգտվել առիթից և չվերացնել այդ ուրեմն խմբականակը թշնամիների, այդ հատուկ ջոկատայինների։ Հենց այս հարցերի պատասխանն եմ ես ակնկալում հետագայում ստանալ։ Իհարկե, այս իշխանության օրոք ես ոչ միայն ակնկալում եմ, որ պատասխաններ չեմ ստանա, այլ նույնիսկ ակնկալում եմ, որ կարող է ինչ-որ տեղ նաև փորձեն զրպարտության և այլ ինչ-որ մի բան կհորինեն, էլի, այս իշխանություններին հատուկ է, կհորինեն և այս տեսանյութը տարածելու և ամեն ինչի համար մի ինչ-որ բան կհորինեն խուսափելու համար պատասխաններ տալուց, կհորինեն, որպեսզի կարողանան ծածկել իրենց դավադրությունները, որը իմ կարծիքով որպես քաղաքացի տեսնելով այս ինչ որ կատարվում է, տեղի ունեցել, ինչևէ, ինչ էլ որ ուզում է տեղի ունեցած լինել, դա կարող է լինել հանցավոր անգործություն, ինչպես կարելի է պատերազմի համար, պատերազմի ժամանակ, ահա, տեսնում եք գյուղերը արդեն, տեսնում եք, եթե չեմ սխալում, սա հենց Ավետարանոց գյուղն է, որի ուղղությամբ նրանք շարժվում են, ինչպես կարելի է դրսևորել նման հանցավոր անգործություն, եթե մի րոպե մտածենք, թե սա անգործություն է, հանցավոր անտարբերություն, բայց ես կարծում եմ, դա իմ անձնական կարծիքն է, որ այստեղ գործ ունենք մենք դավադրության հետ, ամեն ինչը կպարզվի, ես համոզված եմ մոտ ապագայում։